Պետք է մենք ավելի շատ քննարկենք, խոսենք իրանց ընտրակեղծիքների հարցը, որպեսզի ինքը ինչ որ սին օրակարգերով մեզ չկերակրի։ Մենք այսօր հավաքվել ենք, որ աջակցենք, ասենք, որ մենք ձեր կողքին ենք։ Հիմա մեր խնդրանքն է, որ վերցնել մանդատները։ Ես չեմ ուզի դուք կամ մյուս ընդդիմադիրները վերցնեք լիմիտները եւ գնաք ազգային ժողով, այլ ոչ, կուզեմ պայքարեք, որ իշխանությունը գնա։ Յուրաքանչյուր սցենարով մենք լեգիտիմությունը իրենց էս կազմի չենք ճանաչելու։ Հայաստանի պատմության մեջ չի եղել ազգային ժողովի ընտրություններ, որ ընդդիմությունը ունենա 340 հազար ձայն։ Դուք վստահ եք ձեր թիմի վրա, որ չեն լինի մարդիկ, ովքեր կես ճանապարհին կկոտրվեն։ Եթե մարդը հայացքով ընդդիմադիր, չեն կարողանա անգամ ճնշումով իր հոգին գողանալ։ Մեր պրինցիպիալ դիրքի պատճառով է, որ այսօր կալանավորվածների 90%-ը մեր ուժի ներկայացուցիչներն են։ Դա մի բանից է, որ չեն կարող պայմանավորվեն մեր հետ։ Ավելի լավ է ճիշտ ձևով ընդդիմությունը մտնի ազգային ժողով, պայքարելով, ժողովրդի սիրտն էլ փոխվի, ժողովրդի միտքն էլ փոխվի, այն մարդկանց, պարոն Կարապետյան, անգամ ովքեր իրանց ձայն են տվել։ Առանց փողոցի օրենսդիրն էլ չի կարա փոխի։ Դրա համար կարծում եմ համակեցություն ա պետք։ Միակ ձև ունենք, եթե տնվոր չենք ստեղ, եթե չենք նեղանալու գնանք, էդի հաղթանակն ա։ Սենց կգանք, սենց կգանք, փողոց օրենսդիրով կգանք, պետքա դրան գանք։ Ու վաղ թե ուշ գալու ենք, որովհետև ամեն նոր ժամանակաշրջան ինքը կորցնում ա տոկոս։ Մենք ձեզ հավատացել ենք ու կարծում եմ, որ պարտավոր ենք հավատալ մինչև վերջ։ Այս ամեն ինչը մենք անում ենք, որ ունենանք ուժեղ երկիր, որ չամաչենք թույլ երկրի քաղաքացի լինելուց։ 2018 թվի մեր ժողովրդի 90%-ին էին մոլորեցրել։ Հետո 60, հիմա 50-ից քիչ։ Վաղ թե ուշ գնալու են։ Ուղղակի պետքա պայքարենք։ Ինչն ա իմ խնդրանքը, իրար հետ մտածենք, թե ոնց։